Բարև ձեզ, Դեկոնստրուկցիա, կծիկ ռեկոնստրուկցիա շարքն է եւ շարունակում ենք մեր զրույցները։ Ես հիշեցնեմ, որ մենք խոսում ենք այս վերջին շրջանում մի հարցադրման շուրջ, ավելի շուտ մենք հարցադրում ենք դրել եւ փորձում ենք պատասխանել, արդյոք հայերի եւ թուրքերի միջև կոնֆլիկտը, հակադրությունը, հակամարտությունը արհեստական է, դրսից հրահրված է, արտաքին ուրեմն ծագում ունի, ինչպես պնդել են եւ հիմա էլ պնդում են շատերը, եւ ինչպես նաեւ դրա այդ թեզի վրա բավականին լուրջ քարոզչություն է աշխատում, թե այդուհանդերձ այդ հակամարտությունը ունի օբյեկտիվ հիմքեր, պատմության, աշխարհագրության, չգիտեմ, եւ այլ քաղաքական, տնտեսական եւ այլ հարաբերությունների մեջ օբյեկտիվ ներքին հիմքեր։ Մենք բաժանել ենք մեր խոսակցությունը երկու մասի, առաջին մասը արդեն ավարտել ենք, մենք խոսել ենք Թուրքիայի, թուրքերի հետ հայերի հարաբերության մասին եւ անցած անգամվանից անցել ենք արդեն Ադրբեջանի թուրքերի թեմային։ Մի թեմա, որը երևի առավել քիչ մեր մոտ ընդհանրապես սենց, որքան է զարմանալի է, իմաստավորված է, էլ եմ ասում, որքան էլ զարմանալի է, այսքան տարվա, մի քանի տասնամյակի էս կոնֆլիկտը հաշվի առնելով, բայց ինքը առանձնապես տենց շատ մեծ խորքով ես չէի ասի, որ այն մյուսն է կարող խորքով չէ, բայց համենայնդեպս շատ է խոսվել։ Այստեղ շատ ավելի քիչ, այսպես ասած, նյութ ունենք։ Ինչևէ, մենք սկսեցինք անցյալ անգամ այս խոսակցությունը, ասացինք, որ որպեսզի վերցնենք հնարավորինս այս թեման ճիշտ կերպով, այսպես ասած, բնականաբար պետք է պատմությունից սկսեինք, անհնար է առանց դրա, եւ փորձեցինք պատմություն ասելով տվյալ դեպքում ավելի շուտ մենք փորձեցինք կենտրոնանալ, հասկանալ որտեղից, որտեղ են արմատները, նախահիմքերը այսօրվա ադրբեջանցի կոչված ժողովրդի, ադրբեջանցի ինքնության, Ադրբեջանի թուրքերի ինքնության արմատները որտեղ են, որովհետև առանց այդ արմատների այսօրվանը մենք չենք կարող հասկանալ եւ չենք կարող նաեւ մեր հարցի ճիշտ ճշգրիտ պատասխանը տալ։ Դրա համար չենք շտապում, առայժմ մի քիչ, այսպես ասած, փորփորում ենք պատմությունը։ Մինչև անցնելը առաջ հիշեցնեմ մի բան էլ, որ մենք անցյալ այդ խոսակցության մեջ հետևյալ, ուրեմն, թեզը առաջ քաշեցինք, որ այդ ինքնության արմատը, այսօրվա հենց արմատը, ոչ թե բուն, որտեղ մենք ասացինք, որ այդ ինքնությունը կայացող է, հենց հիմա էլ ինքը կայացող է, ինքը դրանով, ասենք, տարբերվում է, օրինակ, հայկականից կամ, չգիտեմ, վրացականից կամ որևէ այլ քիչ թե շատ արդեն սենց կայացած ինքնությունից, ինքը դեռ կայացող է, նույնիսկ այսօր էլ, բայց հատկապես 20-րդ դարում շատ ակտիվ կայացման պրոցես է եղել, բայց մենք խոսեցինք արմատներից, որը տարբեր է, այդ արմատ, այսինքն ինքը այսօրվա վիճակից դեռ տարբեր է, բայց այդուհանդերձ սկիզբն է։ Մենք այդ սկիզբը դրեցինք շատ կոնկրետ ժամանակաշրջան, շատ կոնկրետ մենք ասացինք, որ դրա սկիզբը 16-րդ դարում է, երբ որ Իրանում հաստատվում է Սեֆևյանների հարստությունը եւ Իսմայիլ Շահը դառնում է Պարսկաստանի տիրակալ։ Թե ինչու, ոնց, ինչ կապ ունի, այդ արդեն պետք է նայեք նախորդ տեսագրությունը, թե չէ ամբողջ նորից պետք է կրկնեմ։ Իհարկե, եթե մարդ որ առաջին չի նայել նախորդը, հիմա է լսում, պատկերացնում եմ, որ կզարմանա, այդ ինչու տենց հստակ, բայց պատասխանները տվել ենք անցած անգամ, հիմա անցնում ենք առաջ, որովհետև մենք այդ խոսակցություն կիսատ մնաց։ Մենք տեսանք նաև, որ դրանք բնականաբար խոսքը դեռ այսօրվա իմաստով ադրբեջանցիների մասին չէ, նրանց նախնիների մասին է, որոնք շիա թուրքերն են, թուրքալեզու շիա ցեղերն են այդ ժամանակաշրջանում, բայց իրենք են հենց այն սերմը, այն սաղմը, որից աճել է այսօրվա ադրբեջանցի թուրք ինքնությունը եւ որտեղ է նրա հենց հիմնական տարբերությունը, օրինակ, Թուրքիայի թուրքերից կամ մյուս թուրքալեզու իրենց ցեղակից ժողովուրդներից։ Մենք տեսանք, որ իրանք Իրանում, այդ ժամանակվա Իրանում ոչ միայն ուղղակի կարևոր դեր էին, կարևոր դերեր ունեին, այլև առաջատար, այսինքն ռազմական ուժը, հիմնական ռազմական ուժը այդ թուրքալեզու շիա ցեղերն էին, ղզլբաշները, ղզլբաշները անունով հայտնի, եւ նաեւ թագավորական դինաստիաները Իրանի ճնշող մեծամասնությունը ունեին առնվազն թուրքալեզու էին, եթե ոչ միշտ թուրքական ծագմամբ, կարող էին լինել իրանական ծագման, բայց թուրքացած, ապա գրեթե միշտ թուրքալեզու այդ տարբեր ուրեմն խմբերի, ցեղերի ներկայացուցիչներն էին։ Այսօրվա խոսակցությունն է, այդ անցյալ անգամ չենք հասցրել խոսել, մի հատ ամփոփելով, որ հասկանանք այդ շրջանում այդ ինքնությունը ինչ կառուցվածք ուներ, որովհետև դա էլ է հետո կարևոր լինելու այսօրը հասկանալու համար տարբերություն, որովհետև այսօրվա եւ այն ինքնության մեջ կա կարևոր, կան կարևոր տարբերություններ, դրա համար եմ ասում, դա լրիվ նույն ինքնությունը չի, այլ հիմքն է։ Եւ կարևոր տարբերությունները հետեւյալն են. այսօրվա ինքնությունը, Ադրբեջանի թուրքերի կամ ադրբեջանցի կոչված ինքնությունը, ինքը ինչպես եւ ընդհանրապես արդիական ինքնությունները հիմնված է էթնիկ գործոնի վրա։ Իհարկե կարող ենք ասել նաև քաղաքացիական կամ պետական, բայց այդքան էլ այդպես չի, հասկանալ, որ էթնիկի վրա է հիմնված։ Այն ժամանակվա, եթե վերցնենք այդ շիա թուրքերի ինքնությունը, դա այդտեղ էթնիկը առաջնային չի, այսինքն որ մենք թուրք ենք կամ մենք խոսում ենք թուրքական լեզվով մեր, դա չի առաջնային, դա ավելի բազմաշերտ բարդ ինքնություն է։ Առաջի հերթին դա, այսպես ասենք, պետական քաղաքակրթական ինքնություն է, իրենք թուրքալեզու են, բայց իրենք իրենց զգում են Իրանի քաղաքակրթության, պետության ոչ միայն մաս, այլև ռազմիկ, զինվոր, պաշտպան եւ այսպես կռվող տարր։ Երկրորդը կրոնականը բնականաբար շատ կարևոր դեր ունի, անցյալ անգամ խոսեցինք, ոչ միայն պարզապես մուսուլման, այլ շիա մուսուլման, որի հիմնական կռիվը սունի մուսուլմանների դեմ է, տվյալ դեպքում Օսմանյան կայսրության դեմ, ասացինք, որ դա կատաղի հակամարտություն էր եւ ամենամեծ թշնամիներն էին այդ շրջանում։ Եւ դրանից հետո ցեղային ինքնությունը, էլի ոչ թե էթնիկ, այլ ցեղային, այսինքն այստեղ էլի այս դեպքում տարբերությունը որն է, կարևորը ոչ թե որ ասենք մենք թուրք ենք, այլ որ թուրքական ցեղից ենք մենք, որտեղ այնտեղ տարբեր ցեղեր կային, ասել եմ ղզլբաշներ, չգիտեմ, ղզլբաշներ ավելի հավաքական անուն է, չգիտեմ, ավշարների ցեղը, այնտեղ, չգիտեմ, մինչև հիմա էլ աշխարհագրական անուններում օրինակ պահպանված Բորչալու, չգիտեմ, հազար ու մի ցեղ, հիմա ճիշտը որ ասեմ, այդ անունները տենց լավ չեմ հիշում, ոչ էլ հիշելու բան են տենց մի առանձնապես, բայց Պարսկաստանում ի դեպ մինչև հիմա այդ տարբեր թուրքալեզու ցեղեր կա, փորձում են իրենց իհարկե միացնել մի անվան տակ, որ իրենք, ասենք, որպես Իրանի ադրբեջանցիներ, բայց այդ Իրանի ադրբեջանցիները ասածն էլ մի քիչ ընդհանրացված բան է, որտեղ բազմաթիվ դեռ կան այդտեղ թուրքալեզու ուրեմն էթնիկ խմբեր, որոնք այդտենց իրենց ցեղային կյանքով են ապրում Իրանի տարածքով մեկ, ոչ միայն Իրանի Ադրբեջանում։ Եւ եթե ինչ որ մեկին զարմանալի կամ ոչ այդքան հասկանալի թվա այդ եռամաս ինքնությունը, որ նկարագրեցի, հա, որը տարբեր է այսօրվա Ադրբեջանի ադրբեջանցի կոչվող ժողովրդի ինքնությունից, շատ հեշտ է դա հասկանալ, եթե մենք նայենք այսօրվա հենց Իրանում ապրող ադրբեջանցիներին, այդ օրինակները կարծեմ էլի բերել եմ, բայց լավ օրինակներ են, այսինքն հենց հիմա Պարսկաստանում բազմաթիվ ուրեմն բարձրաստիճան կամ հայտնի, չեմ ասում շարքային, նաև բարձրաստիճան դեմքեր կան հենց նույն այսօրվա Իրանը գլխավոր ռեժիմի մեջ, սկսած հենց այս նախկին արդեն օղորմածիկ, այսպես ասենք, Այաթոլլա Խոմեյնիից, բայց եւ նաև բազմաթիվ հրամանատարներ, չգիտեմ, պետական պաշտոնյաներ, որոնք էթնիկ իմաստով ադրբեջանցի են, բայց մենք տեսնում ենք բոլորս, որ դա իրենց համար առանձնա ոչ մի, դա իրենց համար չի նշանակում, որ իրենք օրինակ, չգիտեմ, Ադրբեջան պետությունն են պաշտպանում կամ թուրքական կողմնորոշում ունեն, բացարձակ։ Իրենց մոտ պետական ինքնությունն է, իրենք իրանցի են պետական իմաստով, եւ կրոնական ինքնությունը շիա են իրենք, եւ նոր հետո իրենց ցեղային կամ էթնիկ ինքնությունն է, այսինքն մինչեւ հիմա Իրանում Իրանի ադրբեջանցիների զգալի մասը եւ ընդհանրապես թուրքալեզուների զգալի մասը հենց այդպես էլ ապրում է, ինչպես եղել է 300 տարի առաջ, այսինքն այդ իմաստով ոչինչ չի փոխվել։ Ադրբեջանում իհարկե փոխվել է, այլ ինքնություն է, բայց հիմքը, արմատը այդ նույն տեղից է գալիս, այսինքն եթե օրինակ այդ տարածքը չմիանար ռուսական կայսրությանը, հենց նույն այսօրվա այդ Ադրբեջանի թուրքերը մոտավորապես նույնն են լինելու, ինչ որ, ասենք, չգիտեմ, Այաթոլլա Խամենեին, Ալի Խամենեին։ Այսինքն իրանցի փաստորեն։ Թուրքական էթնիկ, այսպես ասած, գունավորմամբ իրանցի։ Եվս մի անգամ պետք է շեշտենք, որ այս տիպի ինքնությունը ինքը այդ ինքնությունը ինքը կատաղի թշնամական հարաբերությունների մեջ էր, էս էլ պետք է շեշտենք, դե սա իրենց պատմության մասն է, որ էլի ասել եմ, այնպես չի, որ լրիվ մոռացված է, կատաղի թշնամի է իրենց դարձրել օսմանյան թուրքերի հետ, եւ օսմանյան թուրքերն էլ իրենց նույն ձևի ղզլբաշներին, այսինքն շիա թուրքերին, Իրանի թուրքերին, այսօրվա ադրբեջանցի նախնիներին համարել են իրենց թիվ 1 թշնամին արևելքում, եւ այդ թշնամությունը ես չեմ չափազանցնում, երբ որ ասեմ կատաղի բնույթ է ունեցել, որովհետեւ ես էլի այս օրինակները տարբեր առիթներով բերել եմ, բայց հիմա էլ կրկնեմ, ընդཐུպ մինչև ոչնչացում ֆիզիկական այս թշնամանքը հասել է հենց նույն Օսմանյան կայսրության մեջ։ Ես միշտ այդ փաստը այն պահից, երբ որ իմացել եմ, շատ եմ սիրում հիշատակել, որովհետև ինքը այսօրվա կոնտեքստում շատ տենց զարմանալի է հնչում։ Կարելի ասել, որ առաջին ցեղասպանությունը Օսմանյան կայսրության մեջ եղել է այսօրվա ադրբեջանցիների նախնիների, իհարկե դրանք այսօրվա իմաստով ադրբեջանցի չեն, բայց այդ շիա թուրքերն են, որտեվ Օսմանյան կայսրության տարածքում էլ բազմաթիվ շիաներ էին ապրում, թուրքալեզու շիաներ, այն տարածքները, որոնք Օսմանյան կայսրությանը միացան, հիմնականում հենց Հայաստանի տարածքների մասին է խոսքը դա, Արևմտյան Հայաստանի տվյալ դեպքում, բայց երբ որ այդ Սեֆևյան Իրանի Սեֆևյան Իրանը կայացավ եւ որպես ուժեղ տերություն եւ սկսեց այդ կռիվը իրանց միջև, արդեն Օսմանյան կայսրությունը ուրեմն որոշեց ուղղակի ֆիզիկապես ոչնչացնել այդ տեղի իրենց տիրապետության տակ մնացած շիա թուրքերին։ Սելիմ երրորդ սուլթանի ժամանակ էր դա, կարծեմ, 16-րդ դարում էլի, 16-րդ դարի սկզբում, ու ըստ ավանդույթի դե մի գիշերվա մեջ մի քանի հարյուր հազար են կոտորել, իհարկե այդ թվերը երևի չափազանցված են, ժամկետը չափազանցված է, բայց մասշտաբը որ պատկերացնենք, դա բառի բուն իմաստով ցեղասպանություն էր, ոչ թե ինչ որ չափազանցություն եմ ասում, չգիտեմ, 1-2 հոգի, այլ բառի բուն իմաստով։ Հիմա եթե նույնիսկ 100 հազարներ չեն եղել, ոնց որ աղբյուրները նշում են, թող տասնյակ հազարներ լինեն, մարդկանց կոտորել են հենց որովհետև նրանք շիա են եղել, նրանք թուրք են եղել, այսօրվա ադրբեջանցի նախնիները։ Նույն օրինակը մենք ունենք, դա կարծեմ Արմեն Այվազյանի գրքերից մեկում եմ ժամանակին կարդացել եւ հետո տարբեր էլի տեղերում, աղբյուրներում հաստատվում է դա, որ երբ որ 18-րդ դարում Օսմանյան բանակը ներխուժում է Անդրկովկաս, Հայաստան եւ այսօրվա ուրեմն Ադրբեջանի տարածք, նրանք հրաման են ունենում, որ պետք է այդտեղ դուք այդտեղ ոնց որ ինքը նկարագրում են, թե ում դուք այդտեղ կհանդիպեք, կառավարությունը, ոնց որ սուլթանը եւ նաեւ իրենց հոգեվոր առաջնորդը Ստամբուլում ոնց որ բան է տալիս էլի, հրահանգներ զորքերին, հրամանատարներին, որ այնտեղ դուք կհանդիպեք տարբեր ժողովուրդներ, եւ ուրեմն ես չեմ հիշում հիմա ինչ անվամբ էին իրենք, աջեմի կարծեմ ասում, ընդհանրապես պարսիկներին էին աջեմի ասում, բայց տվյալ դեպքում նկատի ունելով այս ստեղ ապրող այդ թուրքերին, այսինքն էլի ապագա ադրբեջանցիներին, որ այդ դրանք ամենավատն են, դրանց ուղղակի պետք է ոչնչացնենք։ Ու տեսնում եք, սպանում եք։ Այսօրվա այդ օսմանյան թուրքերը այստեղի թուրքերի մասին, որովհետև իրենց համար թուրք չէին, իրենք թշնամի էին, շիաներ էին, պարսիկներ էին բանով էլի, պետական էությամբ։ Իսկ հայերին, օրինակ, ասում է, դրանք տենց շատ մի ձեռ տվեք, դրանք օգտակար կոպիտ ասած ժողովուրդ են, առևտուր են անում, արհեստներով են զբաղվում, պետք կգան։ Ոչ թե որ հայերին սիրում է, այլ որ ասենք օգուտ կա, բայց սրանց ասում է պետք է կոտորեք։ Սա բան է, պատմական փաստաթղթեր է, սա անեկդոտ չի էլի, ոնց որ պատմական։ Հիմա ես մի քիչ տենց բան պատմեցի, բայց իրականություն է։ Ինչպես եւ ոնց դա փոխվեց դեպի այսօրվան, դա մենք պետք է իմանանք սկիզբը, որպեսզի ավելի լավ հասկանանք այսօրվա այդ տրանսֆորմացիայի աստիճանը եւ ձևը, եւ ինչ հանգամանքներում փոխվեց եւ ինչու։ Տեսեք, բացի այն, որ իրանք, այո, Իրանում զբաղեցրել են այդ դիրքը, այդ տեղը, մենք դա արդեն հասկացանք, որ իրենք ռազմական ըստ էության հիմնական կորիզն են եղել, չգիտեմ, թագավորական դինաստիաները։ Այստեղ մի հատ շատ կարևոր բան կա, որ ընդհանրապես նախ Իրանի համար մասին պետք է հասկանանք։ միշտ սկսած է այն ամենահին ժամանակներից, եւ մինչեւ մուսուլմանական Իրանը եւ մուսուլմանական Իրանը, որտեղ այդ քաղաքակրթական ավանդույթը ինքը շատ ամուր է, պահպանվում է անկախ նույնիսկ այդ կրոնական փոփոխություններից, երբեք Իրանը այդ մեծ տերություն լինելով հանդերձ, ինքը կենտրոնացված համակարգ չի եղել ըստ էության։ Իրանական համակարգերը գրեթե միշտ պատմության մեջ, նույնիսկ երբ որ միավորվում է մի պետության մեջ եւ մեծ տերություն է, ինքը ապակենտրոնացված համակարգ է։ Այսինքն, այնտեղ կա շահ, հա, ասենք, կամ շահնշահ, ավելի շուտ թագավորների թագավոր, արքայից արքա, եւ դա էլի սկսած, չգիտեմ, Արշակունիներից, հետո Սասանյաններով, հետո մուսուլմանական շրջան, բայց տեղերում ոչ թե ուղղակի ինչ որ ասենք կառավարիչներ են, որոնց թագավորը նշանակում, ասենք այսօրվա, չգիտեմ, Հայաստանի մարզպետների նման, հա, վարչական, այլ ըստ էության շատ լայն ինքնուրույնությամբ օժտված կառավարիչներ, որոնք կարող են նույնիսկ թագավորի տիտղոս կրել, այսինքն նա արքայից արքան է, սա կարող է լինել թագավոր, կարող են իշխանների տիտղոս կրել, իրենք ինքնուրույն են այն աստիճան, որ սեփական զորք կարող են ունենալ, ճանաչում են հիմնականում շահի գերիշխանությունը, բայց իրենք իրենց տեղերում, ասենց, ինքնավար կառավարիչներ են, ոչ թե վարչական, այլ տենց իշխանի կամ թագավորի նույնիսկ իմաստով։ Իհարկե, երբ որ այս շահնշահի իշխանությունը թուլանում է, դրանց անկախությունը փաստացի անկախանում են դրանք այդ տեղական իշխանները, երբ որ ուժեղանում է, ենթարկվում են ընդհանուր այդ համակարգի մասին։ Այս մենակ Իրանին չի բնորոշ, մեծ հաշվով հին Հայքին էլ է այդպես բնորոշ եղել։ Եվ երբ որ մենք խոսում ենք այդ Սեֆևյան շրջանի Իրանի մասին, նույնն է, նույն համակարգն է, այսինքն կա շահնշահը, բայց առանձին շրջաններում կան այսպես կոչված խաներ, ըստ էության, եթե այսօրվա մեր հայերենով թարգմանենք, իշխաններ, այսինքն ոչ թե իրանք ուղղակի նշանակով են, այլ իշխաններ հաճախ դինաստիաներ են ձևավորում, ժառանգական, եւ տեղում իրենք ունեն շատ մեծ իշխանություն։ Եվ ինչու եմ սրանց հիշատակում, որտեղ մեր տարածաշրջանն էլ, այսինքն եթե վերցնենք այսօրվա Հայաստանը եւ այսօրվա Ադրբեջանը, ընդհանուր այսօր Կովկասի այն մասը, որը այն ժամանակ Իրանին էր ենթարկվում, որտեղ արևմտյան Վրաստանը դրա մաս չէր, բայց արևելյան Վրաստանը, այսօրվա մեր արևելյան Հայաստանը եւ այսօրվա այդ Ադրբեջան կոչված պետության տարածքը, ինքը նույնպես բաժանված է, ինքը ոչ թե անմիջապես էր ենթարկվում Իրանին, շահին, այլ բաժանված էր այդ խանությունների, տարբեր խանություններ էին այստեղ։ Դե կար արևելյան Վրաստանում տեղական վրացական դինաստիաներ, վրացիները դա կոչում են Քարթլի թագավորություն, Կախետի թագավորություն, բայց մենք տեսել ենք նաև, որ Իրանի տեսակետից դրանք խանություններ էին էլի, ոչ թե թագավորություններ, այսինքն իրենք այդ թագավորներին համարում էին Թիֆլիսի խան, չգիտեմ, Թելավի խան, այդպես էին կոչում, բայց դրանք վրացի էին, թեկուզ մուսուլմանություն ընդունած հաճախ, բայց Բագրատիոնների, Բագրատունիների դինաստիայից։ Մնացած տեղերում մուսուլմանական խանություններ էին, այդ թվում այսօրվա Հայաստանի տարածքը, մի քանի տենց խանություն կար, Երևանի խանությունը, Նախիջևանի խանությունը, Ղարաբաղի խանությունը, որը ճիշտ ավելի ուշ ձևավորվեց 18-րդ դարում, սրանք ավելի շուտ էին, 17-ում էլ կային, Գանձակի խանությունը կամ իրենց լեզվով ասած Գյանջայի խանությունը, Բաքվի խանությունը, չգիտեմ, Շիրվանի, Շեքի եւ այլն էլի կային։ Հիմա բոլորը պարզը չեմ հիշի։ Ի դեպ Ղարաբաղի խանությունը ասացի, որ ուշ ձևավորվեց, ինքը նաև որ աշխարհագրորեն պատկերացնենք, ոչ միայն այսօրվա Լեռնային Ղարաբաղն էր ընդգրկում եւ արակից տարածքները, ուրեմն այլ նաև այսօրվա մեր Սյունիքի զգալի մասը, այսինքն տվյալ դեպքում կարծեմ հիմա վախենում եմ սխալվում եմ, մինչև Սիսիան էր հասնում, կարծեմ Գորիսն ու Կապանը մեջն էին ամենայն դեպս, Գորիսն ու Կապանը համարվում էին այդ Ղարաբաղի խանին ենթակա տարածքներ։ Իհարկե այդտեղ Ղարաբաղի խանության մեջ պահպանվել էին, գիտեք, հայկական մելիքությունները, մինչև այդ հայկական մելիքություններն էին հենց այդտեղ ոնց որ միակ տեղներ, որտեղ այդ խաներից չկային, հետո դրանք այդտեղ հաստատվեցին, բայց մելիքությունները պահպանվեցին հետո էլ խանին ենթակա ձևով, իհարկե փոփոխվեցին մելիքական տները, բայց կային մնացած տեղերում հայկական տենց էլի Սյունիքից բացի, հա, ու Ղարաբաղից բացի հայկական տենց առանձին բաներ, իշխաններ գրեթե չէին մնացել, թեև էլի բացառություններ կային նույնիսկ Երևանում։ Ամեն դեպքում հիմա չխորանանք, Նախիջևանի խանության մեջ նաև Վայոց էր մտնում եւ այլն եւ այլն։ Հիմա ինչի եմ ես այս խանությունները հիշատակում, որովհետեւ այ այդ խաները եւ այդ խանական դինաստիաները այ այս մեր տարածաշրջանում, դրանք նույնպես բոլորը, դրանք պարսիկ չէին, բոլորը թուրք էին, այսինքն այս շիա թուրքերից էին, թուրքական, թուրքալեզու էին։ Կային բացառություններ, էլի նույնիսկ վրացիներ ծագումով մեկ-մեկ հայտնվում էին, օրինակ Երևանի խաներից մեկը մուսուլմանացած Բագրատիոն էր, բայց դրանք բացառություն են։ Հիմնականում բոլոր այս խաները դրանք թուրք էին։ Եվ այստեղից, այսինքն, հա, այսինքն իրենք գերիշխող տարրն էին նաև այս մեր տարածաշրջանում, իշխանությունը նրանց ձեռն էր։ Նույնիսկ եթե տեղերում, ասենք Ղարաբաղի կամ Սյունիքի պես պահպանվել էին նաև հայ իշխաններ, որոնք ենթարկվում էին մեծամասամբ արդեն այդ խաներին, ինչ որ փուլից սկսած գոնե։ Գերիշխող խավը սրանք են եւ բացի խաներից, էլի ոնց որ եւ ընդհանրապես Իրանում ռազմական գերիշխող ուժը, այսինքն զորքը, նույնպես հիմնականում թուրքեր էին, այս շիա թուրքերն էին, շիա թուրքեր, այսօրվա այդ ադրբեջանցիների նախնիները։ Եվ սա միանգամից նաև ասեմ այսօր ինչ հետևանքներ ունի, որը հետո կարող է էլի խորանանք, որ իրենց այսօրվա այդ հիշողության մեջ, իրենց այսօրվա ինքնության մեջ, մենք ասենք, որ շատ բաներ իրենք տրանսֆորմացել են, փոխվել են, պարզ է այսօր տարբեր է, բայց մի քանի բան իրենք պահպանել են։ Եվ այս հիշողությունը իրենք պահպանել են, եւ ոչ միայն ուղղակի հիշողությունը, իրենց հոգեբանության մեջ ցայսօր երկու բան է մնացել։ Մեկը, որ իրենք գերիշխող դիրքի հավակնություն ունեն այս մեր տարածաշրջանում եւ հատկապես հայերի նկատմամբ, որտեղ հայերը իրենց այդ հոգեբանության տեսակետից, որը ոչ միտեղ չի կորել այդ դարերի ընթացքում, այլ միայն նույնիսկ ամրապնդվել է։ Մենք կտեսնենք, որ ռուսական տիրապետման շրջանում դա որքան էլ առաջին հայացքից կարող ինչ-որ մեկին զարմանալ թվա, բայց չի վերացել, էլի ամրապնդվել է, հակառակը փոխվել է, բայց ամրապնդվել է։ Այս հայերի նկատմամբ գերիշխողի դիրքը, որ հայերը ենթակա խավ են, որ իրենք այսպես այդ ոնց որ իշխանական զինվորական խավն են, իսկ հայերը այն ավելի իրենց ենթակա ցածր արհեստավոր առևտրական գյուղացի խավն են։ Այս ենթահոգեբանություն, ենթագիտակցության մեջ առնվազն իրենց, բայց ոչ միայն, մնացել է մինչև հիմա եւ այսօր էլ ծլում եւ ծաղկում է, այսօր նույնիսկ կարելի ասել վերածնունդ է ապրում, սա շատ կարեւոր է եւ նույն Ալիևի հոգեբանության մեջ դա ակնհայտ կա, եւ հիմա կա եւ նախկինում կար, դա իր տարբեր ժամանակներում ուրեմն արտասանած խոսքերից էլ է նույնիսկ զգացվում։ Եվ մինչև պատերազմը, եւ պատերազմից հետո, ոչ միայն պատերազմից հետո, ես ուշադիր եմ եղել, դա զգացվում է, որ ինքը այդպես է զգում, ունի այդ հոգեբանությունը, եւ մյուսը, որ ինչու են իրենք Հայաստանի այսօրվա տարածքը նաև, չէ, այդ ֆանտաստիկ այդ ապուշ իրենց, այսպես ասած, զառանցանքային այդ տեսությունը, որ արևմտյան Ադրբեջան, ես ասել եմ, որ իրենք դա փոխառել են արևմտյան Հայաստանից, բայց անունը մի կողմ թողնենք, ինչու են իրենք այսօրվա Հայաստանը, այդպես ասում, ասում մեր տարածքն է։ Իհարկե դա աբսուրդ է, բայց մենք պետք է իրենց հոգեբանությունը հասկանանք, իրենց հիմնավորումը հենց դա է, որ այստեղ եղել են իրենց պատկերացմամբ դա, ասում են մեր խանությունները, իհարկե դա էլ իրենցը չեն եղել, որովհետև պարսկական պետական համակարգի մաս են եղել, բայց քանի որ իշխող խավը եղել է այ իրենց նախնիներից, ու չնայած նրան, որ իրենք շատ տարբեր են այսօրվա իրենց ինքնությունը, իրենք դրա վրա կառուցում են իրենց փաստարկումը եւ ասում են, սա մեր երկիրն է, մեր հայրենիքն է։ Ոչ միայն որ մենք այստեղ ապրել ենք, այլ որտեղ մենք այստեղ իշխող խավ ենք եղել, իրենց դրա վրա կառուցված է ամբողջ հավակնությունները։ Եվ այստեղ մենք պետք է նաև հասկանանք, որտեղ պետք է միշտ դու կարողանաս հոգեբանությունը դիմացինիդ առավելևս ում հետ որ կոնֆլիկտի մեջ ես հասկանաս եւ չվերագրես իրեն քո պատկերացումները աշխարհի մասին։ Մեր պատկերացմամբ, եւ ոչ միայն մեր պատկերացմամբ, այլև օբյեկտիվորեն աբսուրդ է այդ իրենց հավակնությունները, հատկապես որ իրենց հայրենիքն է, աբսուրդի կգտնենք այդ իրոք հիմա չխորանամ, հուսամ, որ Հայաստանում դեռ մարդկանց մեջ տենց կասկածներ այդ առումով չեն զարգացել, բայց իրենց հոգեբանությունը մենք պետք է հասկանանք, ինչու է իրանց մոտ այդ աբսուրդը այդքան լավ աշխատում, որովհետև իրենց պատկերացումը, թե ինչ է հայրենիքը, եւ մեր պատկերացումը տարբեր են։ Մեր համար, ասենք, որպես, ասենք, հին կայացած ինքնություն, մենք հայրենիք հասկանում ենք, որտեղ դու պատմականորեն ապրել ես դարերով, չգիտեմ, հող ես մշակել, մշակույթ ես ստեղծել, քո հայրենիքն է, ինքնին պարզ է։ Իրենց հոգեբանության տեսակետից նախ այստեղ կրոնական բան է կա, որովհետև ավելի լայն սենց եթե վերցնենք իսլամական բանի տեսակետից, ոչ պարտադիր դա միշտ դրսևորում է, բայց կա այդ ենթատեքստը, որ որտեղ որ իրենք գերիշխան են, դա արդեն իրենցն է։ Կապ չունի դա պատմականորեն ինչ է եղել, ինչ չի եղել։ Իհարկե իրենք հիմա փորձում են այդ պատմականորեն ֆարսը ձևակերպել, որ պատմականորեն իրենցն է, բայց ենթատեքստում, որ եթե մենք ստեղ իշխել ենք, դա մերն է։ Եվ որպես նախկին իշխող խավ էլի, քանի որ իրենք վերևից սենց ներքև նայելու բան են ունեցել քրիստոնյաների եւ հատկապես հայերի նկատմամբ, սա նույնպես երկրորդ ենթաշերտն է, որ իրենց այդ աբսուրդ տեսությունները իրենք էլ իրենք հավատում են, լուրջ են ընդունում դա։ Եթե չլիներ այս հոգեբանական ենթատեքստը եւ այս պատմական շերտը, դա ինչքան էլ ուզում ես, ասենք, չգիտեմ, քարոզի, դա այդքան հեշտ չէր իրենց մեջ մտնի եւ այդքան իրենք լուրջ դրան չէին վերաբերվի։ Դե փաստորեն երևի այսօր այսքանը, որովհետեւ շարունակությունը արդեն պետքա գա ռուսական շրջանը։ Հիմա եթե անցնենք ռուսական շրջանի, դա կիսատ կմնա, ավելի լավ է կիսատ չթողնենք, չբաժանենք երկու հատվածի, մյուս, այսինքն այն շրջանը, երբ որ արդեն այս մեր տարածաշրջանը միանում է Ռուսաստանին, պետք է այդտեղ մի հատ նայենք տրանսֆորմացիան, այս մեր հարևանների, հարևան թուրքերի, Ադրբեջանի թուրքերի ինքնության, ոնց են հենց իրենք դառնում մոտավորապես են ինչ որ այսօր դառել են, կփորձենք իհարկե մի զրույցի մեջ տեղավորել եւ ցարական Ռուսաստանը եւ սովետական շրջանը, որպեսզի գանք արդեն եզրակացությունների։ Այսօրվա մասով այսքանը ու վերջ, կհանդիպենք։ Շնորհակալություն։